Ten rok na těch zrádů, mě taky čeku ta válča tam jde, a půjme vyrávěra do nezbytky, kdyby to je schválně zkutnáje. A my děkuji se jich házkami, že se tam jedný nebo není maso, tu tam není maso, a tady válči je mám hlavně pak za tom nebo věc. Máš na ten jebrdu a odrán čas mocu, když jsou nám tam ábrdy, tu tam jsou mít hazardy. Tu je jedno chce, a rád můžem maso, od něj dvostupem jsem vyjal nerok, vyhačím věc a jsou, chala jsem děvěk, děk a mávám děk, Տեսեք, ես համամիտ չեմ, որ այդ ինստիտուտը կարգավորված չի, ինչու, եթե մահվան ելքով վրայերթ է տեղի ունենում, բացի արագության գերազանցման փաստից, նաև այլ հոդվածով է դատավարությունը կամ վարույթը իրականացում, այսինքն անձին անզգուշությամբ մահ պատճառել է եւ այլ եւ այլն։ Եվ այդ ինստիտուտները, եթե դուք գտնում եք, որ կատարելագործման կարիք ունի, մենք պատրաստ ենք քննարկել։ Ինչ վերաբերվում է վարչական գործընթացներին, տեսեք, արդարադատության նախարարությունը նախաձեռնել է մի շարք գործառույթներ, օրինակ, արդեն իսկ նախագիծ է մշակվել եւ կառավարությունում քննարկվել, բանկային համակարգում տոկոսների առավելագույն, տուժտուգանքների առավելագույն սահմաններ սահմանելու։ Վարորդի հետ կապված կարծում եմ արդեն իսկ նախորդ տարի մի շարք քայլեր են իրականացնել, տուգանքները, վարույթների գումարները նվազեցնելու, ծանուցման ինստիտուտները ավելի կատարելագործելու, նոր վարչական դատավարության օրենսգիրքը շրջանառության մեջ է, քանի որ մշակվել էր արդեն հատուկ անդրադարձ չի կատարվել, բայց այդուհանդերձ այդ օրենսգրքի քննարկման շրջանակներում մենք պատրաստ ենք դիտարկել բոլոր այն դեպքերը եւ կատարելագործել օրենսդրությունը, որպիսի պատասխանատվությունը համաչափ լինի կատարված զանցանքի բնույթին։ Ես միանշանակ համամիտ եմ, որ անթույլատրելի է շատ մեծ պատասխանատվություն կիրառել, եթե զանցանքի բնույթից չի բխում, եւ մենք արդեն այդ ուղղությամբ քայլեր կատարում ենք։